Հիմոր եւ օրթո եւ օգուին սրբո ամեն։ Մարդուս կյանքը կփոխվի ուրիշներու խոսքերով։ Մարդիկ իրենց ներկայությամբ եւ խոսակցությամբ մեր կյանքը կփոխեն։ Նույն է բարական նաեւ ասկիմը կյանքի մեջ։ Ուրիշներ գրնան մտնել եւ իրենց քարոզությամբ այդ ասկին կյանքը փոխել եւ նոր հեռանգալ բանալ։ Մեր բարակային եղան այդ անցիկը Թադեոս եւ Բարտոլոմեոս առաքյալները սիրելիներ։ Թադեոս, որ Հուգաս Ավետարանչը գեշե Հուդա անունով, Հուդա Հակոբյան։ Հովանեսը Թադեոսին Հուդա ոչ Իսկարիոտացի կգանչե։ Մատթեոսը Ղեբեոս կգոչե, որը գսե Թադեոս անվանվեցավ, անգլերեն Զեբդի գսեն իրեն։ Թադեոս առաքյալը նախ Եդեսիա գուկա, ուրս Քրիստոսի խոստումին կբժշկե ապկար թագավորը, որտեղ ղրգած էր ապկար թագավորը սուրանդակներ, որ բերեն մեկը, որ կարենա իրեն բժշկել։ Դարձի կբերե սանդուղտ կույսը, որ այդ ժամանակվա սանադրուկ թագավորի դուստրն էր։ Եվ Բարտոլոմեոս, որ կնշանակե Թոլոմեի որդի, կդագարաններու մեջ հիշված է որպես Նաթանիael, Հովանես Ավետարանչը գոչե, որը դերը երբ որ տեսավ իրեն, ասավ, այս մարդու մեջ նենքություն չի գա, ասի գա Նաթանաելն է։ Իրանի զանազան երկրներում մեջ քարոզելը հետո գմտնե Հայաստան, դարձի գբերե սանադրուկ թագավորի քրոջը եւ գնահատակվի սանադրուկի ձեռքով։ Ուրեմն մենք հայերս շնոր ունինք սիրելիներ Աստուծո անմիջական առաքյալներեն քարոզություն ընդունելու եւ մեր կյանքը դարձնելու քրիստոնեական։ Եվ որչապ որ շնոր ունենք, արժանացած ենք այդ շնորին, նաեւ պատասխանատվություն ունենք այդ հավատքը ապրելու ամեն օր մեր կյանքի մեջ։ Ինչ քարոզեցին առաքյալները եւ որչապ արդիական է այդ քարոզությունը այսօր։ Քարոզեցին սրբություն եւ երկնքի արքայություն։ Քրիստոսին դառնալ, սրբության ծգտին եւ այդ տեսակ կյանք ապրիլ ամբողջ մարդկության մեջ։ Եվ մենք կտեսնենք, որ սրբության ծգտումը Աստծո պատվերն է, Տեր հինգ դագարի մեջ, Տերը գսե Ղևտացոս գրքի մեջ. Ես սուրբ եմ, դուք ալ սուրբ պիտի լինաք։ Ինչպես ամեն ծնող կուզե զավակը իր նմանը լա, իր առողջությամբ, իր ճանկերով, իր քաջությամբ, նույնը հատկություն մգա, որ Աստված ամենքս կուզե իրպես լանք այդ սրբությունը։ Առաջին Թեսաղոնիկեցիներու գրքի մեջ կսե Պողոս առաքյալը. «Մի դե Աստված մեր բղձալից կյանքը շարունակելու հրավիրեց մեջ, թե սրբությամբ ապրելու, աշուշ թե սրբությամբ ապրելու»։ Հետևաբար, ով որ սրբության այս պատվերը կարհամարե, մարդ մը անարգաշ չլար, այլ նույն ինքս Աստված, որ իր սուրբ հոգին գուդամեզի։ Այսինքն, երբ որ գանդեսենք սրբությունը, սրբության խոսքը, սրբության հրավերը, ոչ թե մարդուն է, որ գանդեսենք, այլ Աստծուն է, որ գսենք, որ հետդ խոս չեմ ունենալ, կապ չեմ ուզել հետդ ունենալ։ Պողոս առաքյալը գիշեցնե Դիմոթեոսին. «Հավատացյալներուդ օրինակ եղիր, խոսքովդ, վարմունքովդ, սիրովդ, հավատքովդ եւ մաքուր գենցաղովդ»։ Այսինքն, սուրբ կյանքովդ, քու նվիրական կյանքովդ։ Սրբությունը կսկսի աբ աշխարհությամբ սիրելներ։ Տերևս ամենեն մորցված եւ անտեսված եւ սխալ հասկացված երևույթն է աբ աշխարհությունը։ Լսած եք, Վարդիկան գսեն, ես աբ աշխարհեցի եւ վերջ։ Բայց մեր եկեղեցի մեզի գսորվեցնե, որ աբ աշխարհությունը ունի սկիզբ եւ ունի ընթաց, քանի որ մարդկային բնությունը միշտ դեպի ցախ երթալու, դեպի մեղ երթալու հատկություն ունի, աբ աշխարհությունը հարադեւ ընթացք է, որը գխոսի նաև ավետարանը հատոր մասին։ Աբաշխարել գնշանակե սրդով, մտքով, գործով, դառնալ դեպի Քրիստոսը, այսինքն խավարեն դեպի լույս կար։ Աբաշխարեն աշխարել բառը հայերեն լեզվի մեջ, աշխարել բառը գնշանակե սկալ, ողբալ եւ դրդմիլ։ Եվ աբաշխարել ադոր հագարակն է, ինչպես աբ, երբ որ գտնենք երախտաբար դրլալու, աբերախտ դրլալու, ասպարագային աշխարհ բարի վրա գտնենք աբը, գտառնա աբ աշխարհը։ Այսինքն հագարակը գծցնի, կսե չսկալ, չողբալ, չդրդմիլ, այլ ուրախանալ Աստուծո, դառնալ դեպի Աստված։
որովհետև իրականի մեջ ինչը գտան մարդու ստրկության եւ ցավին, մեղքը գտան, աստուծմե հերու վիճակը գտան, բաժանումը գտան եւ առանց աստված կյանքը։ Աբաշխարել մեղքի վարակույրը քաշել կնշանակե, որ Քրիստոսի լույսը մտնե եւ խավարը հեռացնե մեր կյանքի մեջ։ Ավելի թրական ուրախ երևույթ է, երբ որ Քրիստոս կխոսի այսօր մասին։ Ասավ դերը Մատթեոսի ավետարանի մեջ. Աբաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցած է։ Այսինքն ճամփամը գերտակ որ սխալ ուղություն ունի։ Եթե գուզեք իմ հետս արքայիս հետ երկինք մտնել, պետք է աբաշխարեք, ճամփան փոխեք դեպի ինձ դառնալ։ Ոչ միայն մեղքեն հեռանալ, այլ դեպի արքայություն դառնալ։ Ոչ թե միայն սատանայի ծառայությունեն հեռանալ, այլ Աստծո ծառայությանը ելնել, ասաց աբաշխարությունը։ Ցավեն թեպի բուժում, անձի անձնակերտրոն, selfish իրականութենեն թեպի Աստծո եւ մարդոս ծառայության ելնել։ Ոչ միայն պիտի չհայոյեմ, այլ անուշ խոսք պիտի ասեմ, ոչ թե միայն չպիտի կողնամ, միայնի մասից չմտածեմ, այլ պիտի տամ եւ ինձ ինքիս պիտի վարժեցնեմ տալու։ Ինչու պետք ունի աշխարհության կրնակ հարցնել։ Այսօր աշխարհը դրամի աշխարհ է, տեխնոլոգիայի աշխարհ է, բիթքոյններու աշխարհ է։ Իրականություն մնե, որ ամեն բան աշխարհը մեզի գսե ծածկե մի բանը։ Երբ որ սուտ գխոսիս, կարևորը politically correct խոսիս, ադիգա գծածկվի։ Երբ որ սուտ գխոսիս կամ հանցանք կգործես, գործածե միջոցներ, որ գրնա ադիգա ծածկել եւ ոչ թե մեջտեղ անել։ Բայց աբաշխարությունը հարաբերության հստակացումն է Աստուծո հետ, որ հարադև կկանչի մեզի Աստված։ Եվ ինչու պետք ունին, որովհետև մեր մեջը, մարդոց մեջ բնական մեղքի սխալ երթալու ճամփակը։ Ասենք լավ գասկնան բզդիկներ ունեցողները, եթե դունը բզդիկ ունի կամ ունեցել եք, ոչ չափալ բզդիկը ամեղ գծնի եւ կհավատան որ գծնի, բայց իր արակները թեմի չարողության երթան, չէ՞, հոնդեղեն անած բառը։ Կսես այդ էլեկտրականության հետ մի խաղար, ի՞նչ կնի առաջինը, ադորեն երթա խաղա։ Այսինքն մենք ալ մեծը լալով նույն այդ ցկտում ունինք։ Ո՞վ չի գիտեր, որ սուտ խոսելը, փամփասելը, անառողջ ուտելիքը, ծխելը, հայոյելը քեշ սովորություններ են։ Սակայն շատ ադեն մենք գիտնալով է որ գնենք, որովհետև մեր մեջը պայքար գա փարի եւ չարի։ Ադուր համար Պողոս Առաքյալը հրոնացնին ուղաց թղթի մեջ հետեւյալը գսել։ Գիտեմ, որ իմ մեջս, այսինքն մարդից մեջ, ովևէ փարի բան չի գա։ Փարին գամենալը ցերկս է, բայց չեմ հաջողի զայն կատարել։ Այսինքն փարի գամիցողություն գա մեր մեջը երբեմն, բայց հաջողելու համար օգնություն պետք ունի։ Եվ ասիկա անչափ մեծ եղած է մեզի համար, հայերուս համար, սիրներ, աբաշխարությունը, որ եկեղեցվոյ 7 խորհուրդներու գարքին դասած, ինչպես մկրտությունը, հաղորդությունը, բսագը, ծերնադրությունը, նույնն է նաև ապաշխարությունը, որը ասած եկեղեցին հարադև բիդինենք միասին եւ անհատապես։ Եվ բաժնած է այդ խորհուրդը 3 մասերում։ Ապաշխարել կնշանակի նախ առաջինը սրտով զղջում ունենալ, հրացիդ համար ցավ ապրի։ Աբա պերանով խոստովանին, այսինքն ասել, որ ես մեղավոր եմ, հանցանք ունիմ, եւ հադուցում տալ, այսինքն քայլ առնել գործերով։ Ասիկա գնմանի դոկտորի երթալեն։ Հիմա հոս դոկտոր գտնելը շատ դժվար է, մենք ցավով ավելի կդառնանք, քան բուժումով, բայց ինչ կլինի, նախ ցավդ կզգաս, կզգաս, որ բարձ Advil-ն ու Tylenol-ը չեն օգնել քեզի, կսես, չէ, անաթարս կունենաս, ես բժշկի մի երթամ։ Եթե որ բժշկի դերթաս, կսես ինչ է քանկադը։ Կսես, որ ասին շտեղը գցավի, միչև չսես չի գնար բուժել քեզ։ Որ չափալա ցավացող տեղը, կոց տեղը լավ, քախնի տեղը լավ, պիտի փանաս ցցնես իրեն, որբեսի ինքը գարենա քեզի տեղ տալ։ Ադիգա գլա խոստովանությունը, ամենեն մեր նեղացուցիչ բաները, որ հրած են կամ ունին կատ կամքը մեջը, մարդոց արժեվը Եվ բժիշկը գսե, որ քայլ պիտի առնես, ասի ինչ տեղարանը գնա, ասի ինչ տեղահատը առ եւ ցավդ կփուժվի։ Նույնը մենք ենք, երբ որ գառնենք խորուրդը, պիտի առնենք եւ երթանք բարի գործենք։ Եվ այսօր մասին անառակ որդին ունենա ապրումը, Ուգասի ավետարանի մեջ այդ պատմությունը կա, գսե, որ անառակ որդին ցկեց գնաց հորը մեծ հանցանքի մեջ եղավ։ Եվ ինչ էր նախ եւ առաջ,
iet tkalen araj nakh zghchum unetsav khozeru khovnel aisinken ingats er an amenen martkayin stor vijagi mech vor guder phamo vor yerpek cher mdatsats adur masin yev inki ir meche sav hay inki ir meche sav hosin chklnem yertam horis khov aisinken zghchats yev anatharts unetsav yev ador vra voch te miayn mdatsum unetsav ay khayl ara yelav yev champa inga Եվ երբ որ դարձավ հորը, սա հայր, մեղանչեցի, երկնքի եւ քո արչեւը, այլևս արժանի չեմ։ Եվ հայրը առավ իրեն, առաջին ինչ արավ, լվացուց իրեն, լոգցուց իրեն, նոր հագուստ արծուց, սա թուն իմ զավակս էս, եւ այսօր պիտի ուրախանանք, պիտի ավաշխարենք, այսինքն պիտի ուրախանանք եւ ցնցանք, որ դեր թուն գործված է իր, մեռած է իր եւ հալություն։ Մենք այսօր սիրեն իրեն, երեք մագարտակներու վրա պետք ունինք ապաշխարության, նախ մեր մտքերու մեջ, շատերս հաջախ մանավանդաս ծմերային օթերուն ունինք դիպրեսիվ միտքեր, որ մեզի կդանչեն հարատև, խանքարող միտքեր են, ուրիշին թադելը, բամբասելը, ասիգա պիտի փոխարինենք աստծո խոսքերով, հարին խոսելով, մտածելով ինչ որ առողջ է և ինչ որ օգտակար է։ Խոսքերու միշտ հորի խոսելու փոխարեն, քեշ բան խոսելու փոխարեն, պիտի օրտնենք մարդկանց։ Հոգ չէ, որ մարդիկ աշխատին մեզ չգիտած ձևերով, բայց պետք է օրտնենք իրենց, որտեղ վա փամը, որ իմ ձևովս չի քալել, չի նշանակել, որ ադիգա սխալ է։ Եվ գործերով, եթե առաջ կհավաքվենք չարախոսության, քեշ նպատակներով, կամ ընկերություններով քովքով գուկայինք, որ ինձ թեպի զասպաս չի տանի, Հիմա չպիտի երթանքում, պիտի երթանք ուրիշ տեղեր, ինչպես հավատքի հավաքներ, ինչպես պատարագներ եւ ինչպես աղոթքի վայրեր։ Եվ այսօր համար սիրելիներ, Տերը մեզի այսօր կսորվեցնե արագովը, որ կկոչվի թզենի արագը։ Կսե որ մարդ մգար, որ իր այքին մեջ թզենինը դնգած էր, թուս քաղելու կնաց, բայց թզենի վրա բդուղ չկդա։ Այգեպանին ասաց. Այս երրորդ տարին է, որ դու կամ թուս քաղելու փաշ չեմ գտնել, ուստի գդրես այն, ինչու անիմաստ կերպով դեղ գրավ է, չէ որ գսե հողը ասիգա մեղք է, ինչու կպահես ծառը։ Այգեպանը պատասխանեց, Տեր, թող այս տարի ալ մնա, ես իր շուրջի հողը գրկին կփորեմ և բարարդացուցիչ կտնեմ, այս ձևով թերևս պտուղ տա, ապա թե ոչ, քալ տարի կդրես այն։ Այսինքն այգեպանը ժամանակ կխնդրե, որտեղ թե հույս ունի, որ թզենին իրեն բդուղ պիտա։ Եվ ասիկա մեր կյանքի պատմությունն է սիրելիներ։ Մարդը Աստված ինքն է պատմության մեջ, որ մեզի ստեղծած է, տնգած է մեզ այս աշխարհի մեջ, որպեսի բդուղ տան։ Եվ ժամանակ, երբ որ գա, պիտի գա մեզ հարկ պահանջելու, ինչ ճրած ես այդ արևին հետ, այդ հողին հետ, այդ լույսին հետ, այդ կարողություններուն հետ, որ ես քեզի տված եմ։ Այքին այս կյանքն է եւ եկեղեցին է։ Թզենին մենք ենք, որ ամեն անգամ կգործածենք աշխարհի բարիքը, որպեսի բդուղ տանք։ Այգեպանը Քրիստոս ինքն է իր ծառայողներով, իր եկեղեցիներով եւ համբերատար է, քանի 3 տարի հարադեւ գուքա եւ բդուղ կփնտրե։ Եվ դեղը գուքա որ կգդրե, բայց Քրիստոս կսե որ պետք է սпасե դերը։ Եվ այդ 3 տարին մեր մանկության մեր երիտասարդության եւ մեր ծերության տարիքն է, որ Աստված ամեն հանգրվանի ուկա մեզ մեր բդուղ պահանջել։ Եվ բարարդանյութը սիրելիներ, մեր ամենօրյա աղոթներն են, մեր բադարակներն են, մեր Սուրբ Գիրքն է, որը մեզի աբաշխարության կանաչնորդեն, որպեսի մենքալ բդուղ տալով, սիրով լցվինք, ուրախությամբ լցվինք եւ խաղաղությամբ լցվինք։ Կաղոթեմ սիրելիներս, որ մենք խնդրենք Սուրբ Հոգին հարադեր մեր մեջը մտնե, լուսավորե այդ խավար տեղերը, ուր պետք ունինք ծաստված ճանչնելու, աբաշխարության երթալու։ Հաջախակի խոստովանինք մեր մեղքերը, թե ընդհանրական մեր մեղայի ատեն, թե եթե ձանացած փերմը կամ մոդենանք հոգեորականին, ասենք աս մեղքը կդանչե ինձ։ Մեր միտքը քննենք ուրական աղոթքով, երբ որ աղոթքի կգենանք, միայն հայմերը չսինք եւ երթանք TV-ի առջև նստին, այլ քննենք այսօր ես ինչի համար ապրեցա, ինչ գործելի այսօր, հաջելի է միայն մարդոց, թե աստուծմե հաջելի է, փամըրի որ ինձի գտանի թեպի արքայություն, թե արքայութենենք երասնել։ Երբ աբաշխարենք, մեղքեն մեկ կոմնե դենք եւ չծկենք այդ մեղքը, որ նորեն մեզի իշխե, եւ փակ տանք Աստուծո, որ հարադեր մեզի
Գանչե տեբի աբաշխարության եւ տեբի երկնքի արքայության հավիդյանս հավիդենից ամեն։ Միաստաբար հայրմերի երկնքը։